Ես չեմ մեռել։ Չգիտեմ ի ուրախություն, թե ցավոք սրտի, համենայն դեպս։ Ու երբեք չեմ մտածել արտագաղթելու մասին։ Բայց այս վերջերս այս իրադարձություններում դրանից կարծում եմ ավելի ուղիղ եւ ավելի հստակ մեզ արցախցիներիս ասել՝ հելեք գնացեք ստեղից, մենք չենք ուզում ձեզ ստեղ տեսնել, կարծում եմ չի լինում։ Դրանից ավելի ուղիղ եւ ավելի հստակ դա չի ասվում երևի։ Բայց գիտեք ինչ, ես չեմ մտածում արտագաղթելու մասին։ Ես չեմ մտածում այլ երկիր ապաստան գտնելու մասին։ Ասեմ ավելին, ես շարունակում եմ նորը կառուցել։ Չորրորդ անգամ։ Գիտեք խի, որովհետև այս կյանքում ամեն ինչ անցողիկ է։ Եվ այո, իշխանությունն էլ հավերժ չի։ Մի օր էդ էլ կվերջանա։ Խաղաղություն մեզ, սիրելի հայեր ջան։ Հիշեք, որ ընտրություններից հետո կյանք կա։ Շնորհակալություն։